Ողջույն. Այսօր փետրվարի 20-ին Ղարաբաղյան շարժման 36-ամյակն է։ 2020 թվականին Արցախում ունեցած ճակատագրական ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում էր, ինչպես Արցախյան շարժումը բերեց Արցախի դեֆակտո անկախացման, այնպես էլ Թավշյա հեղափոխությունը պետք է բերի ինքնորոշման միջազգային ճանաչման։ Նույն այդ իշխանությունը Ղարաբաղյան շարժման տարեդարձերը սարքեց տարելից։ Այսօր շարժման մասին չեմ խոսելու։ Թողարկումը վերնագրել եմ անկեղծ զրույց Նիկոլ Փաշինյանին ընտրածների հետ։ Գերմանիա կատարած այցի ժամանակ Մյունխենում Նիկոլ Փաշինյանը հանդիպեց տարբեր տեղերից բերված հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ 1.5 ժամ տևած հանդիպման միայն առաջին հարցն է, որի վրա հենց առաջարկելու եմ կենտրոնանալ։ Գերմանահայ Սամվել Լուլուկյանը կարդաց Փաշինյանին ձախողումների ցանկը։ Դուք ասացիք, իմ կետից եմ սկսում բանակցությունները։ Հետո ասացիք, ինչ ուզում, բանակցում եմ, բայց վարի տվեցիք։ Վերընտրվեցիք, որովհետև ասացիք, ինքնորոշումը կճանաչվի։ Խոսեցիք խաղաղության դարաշրջանի մասին, բայց դրանք էլ ձախողեցիք։ Վերջում էլ Արցախն էլ ճանաչեցիք Ադրբեջանի մաս։ Ասում է, դուք ոչ լեգիտիմ եք որպես Հայաստանի վարչապետ։ Եվ ուրեմն ունեք այդ համարձակությունը պատասխանատվություն ստանձնել ձեզ վրա և հեռանալ, ոչ թե հրաժարական տալ, այլ ընդհանրապես քաղաքական դաշտից հեռանալ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես երկու անգամ արդեն հրաժարական եմ տվել, ինձ են ընտրել, ինձ վստահություն են տվել, մենք ժողովրդից ենք ստացել իշխանություն և ժողովրդին պետք է վերադարձնենք։ Հարցը սակայն շատ կոնկրետ և տեղին էր։ Մեր հայրենակիցը չի ասում միայն հրաժարականի մասին, ավելին հատուկ նշում է առհասարակ քաղաքականությունից հեռանալու մասին։ Ուզում է ասել, որ դու, լինելով պոպուլիզմի չգերազանցված վարպետ, կարող ես էլի խաբել, հրաժարական տալ, բայց մնալ պաշտոնակատար, պոպուլիզմով, վարչական ռեսուրսներով, շանտաժով, ռեպրեսիաներով վիզ դրած ընտրվես ու ասես, դե ժողովուրդը մեզ է ընտրել, մեր պատճառաբանությունները համարել է արդարացի։ Դու ինքդ, եթե պետականությունը ամենից բարձրն ես դասում, պետք է հասկանաս, որ չես կարողանում ու ժողովրդին չտաս սխալվելու հերթական շանս։ Մեզ հետ ախր շատ հետաքրքիր բացահայտումներ էլ տեղի ունեցան։ Եթե մեր ժողովուրդը ուշադիր եղած լինի, պետք է որ հասկացած լինի, որ ինչի վրա որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության ու այսպես ասած լավ ապրելու բաղադրատոմս ներկայացրեց, դրանցից ոչ մեկը չաշխատեց, ընդհանրապես չաշխատեց, ավելին եղավ աղետ ու շարունակվում է, չնայած որ իրենք պնդում են, որ սաղել եղել է։ Տեսեք, ասում են չէ, որ հենց կոռուպցիան վերացնենք, բյուջեն կերապատկվի, տոլիկը քարապատկվի ու բոլորը կզգաք ձեզ վրա։ Բանակը ժամանակակից զենքերով կլցնենք, սաղին փող կտանք, այնպես որ սաղ աշխարից կգան ծառայելու։ Էս կանենք, այն կանենք, հիշեք խնդրեմ։ Հիմա ասում են, չէ, որ համակարգային կոռուպցիան վերացած է։ Դեռ 5 տարի առաջ էլ էին ասում։ Դե հիմա ինձ ասեք, ժողովուրդ, լավ եք ապրում։ Բանակը այն կոռումպացված վախտերից լավն է, ավելի անվտանգ է։ Չէ, չէ։ Եթե ավելի վատ չի, հաստատ ավելի լավ չէ։ Հաստատ չէ։ Բանակի մասով չասեմ էլ, ամաչում եմ։ Հետևաբար բաղադրատոմսի առաջին կետը չի աշխատում։ Կամ այդ կոռուպցիան նույն, կամ էլ ավելի մեծ մասշտաբով է տեղի ունենում։ Այսինքն կամ խափում էր, կամ հիմա իր իշխանությունն է բեթար կոռումպացված։ Դա էլ ձեզ մեր կյանքի գնով փորձագիտական եզրակացությունը։ Մյուսը, ասում էին, չէ, որ մեր երկրում երբեք ազատ ընտրություններ չեն եղել, մեզ համոզում էին, սաղի գլուխները հետ էին մցրել ու հետևից ասում էին, այ հենց որ ազատ ընտրություններով իշխանություն լինի Հայաստանում, այդ ժամանակ մենք կլինենք իրոք անկախ, ինքնիշխան, բոլոր միջազգային գործընկեր երկրները հետներս մի այլ կարգի հաշվի կնստեն։ Նենց էին ներկացնում, որ դե Ղարաբաղի հարցը ինչա, որ հլը թող մի հատ իսկականից ընտրված իշխանություն լինի, Ադրբեջանն է, հետո Թուրքիան էլ իրենց հալները կտենան, ասում էին, չէ։ Եվ 2018-ի դեկտեմբերին իրենց երազած ու պատկերացրած ընտրությունը չարին, արին, հետո, այդ ով մեզ հետ տենց հաշվի նստեց, որ
Այդ ում կարողացանք մեր ճակերտներում ազատ, արդար ու թափանցիկ ընտրություններով ընտրված իշխանությամբ իր տեղը ցույց տալ։ Ադրբեջանին կարողացանք, Թուրքիային, այդ որ հարցը լուծեցիք, որ տենց էլ չիմացանք։ Այդ ձեր բաղձալի ընտրություններից հետո չանցած 2 տարի Արցախի 75%-ը հորից իշխանություն ստացած Ալիևին կրվակ։ Դուք կրվեցիք, այդ ազատ ու արդար ընտրվածներով։ Մի քանի ամիս հետո էլ Հայաստան եկան մտան, մինչ օրս լավել նստել են, մարսում են, վրեքներս խնդում են այդ բռնապետերով։ Մի հատ էլ տենց ձեր սիրած ընտրություն արեցիք, այ մարդ էլի տարածքներ մտան վերցրին, հետո էլ Արցախը 10 ամիս պահեցին բլոկադայի մեջ, հայաթափեցին, ինչ եղավ որ այդ բռնապետերին, ինչ կարողացաք անեք, որ դուք այդ ընտրվածներով, ոչինչ, բառացի ու տարացի ոչինչ, դուրս եկավ, այդ ձեր ռեցեպտի երկրորդ կետն էլ կապ չունի, կամ եթե կապ ունի, ուրեմն ճիշտ հակառակը, նախկին իշխանությունները բոլորը բոլոր ընտրություններում ընտրվել էին ազատ, արդար ու թափանցիկ ընտրություններով, իսկ այդ դուք, որ այսքան տապալել եք, դուք էիք իրական կեղծիքով ընտրվածները, այսքան բան, դուք կամ խափում էիք, կամ դուք եք համ թալանչին, համ կեղծված ընտրություններով իշխանություն զարդացները։ Հիմա դիմում հենց իրենց ընտրածներին, հարգելի քաղաքացիներ, 2021 թվականին գնացել ես ընտրատեղամաս ու ձայն ես տվել մի ծրագրի, որը քեզ խոստանում էր աղքատության իջեցում 10%-ով, ծայրահեղ աղքատության վերացում, թոշակների բարձրացում, Արցախի ինքնորոշման միջազգային ճանաչում, Շուշի ու Հադրութի վերադարձ, խաղաղության դարաշրջան եւ այլն։ Այդ խոստացած ոչ մի բանը չի արել, ավելին լրիվ հակառակն է արել, բայց ինչ սխալ քայլ անում է, քեզ օրինակ է բերում, ասում է տես, պայմանական անուն եմ տալիս, գնել Սիմոնյանը ինձ մանդատա տվել, գնել Սիմոնյանը քեզ ձայնը տվել Շուշին հետ բերելու համար, բայց գնելի ձայնը Նիկոլին օգտագործել է Ստեփանակերտն էլ հանձնելու համար, ու չնայած նույն գնել արդեն մի տարի է թունդ ընդդիմադիր է, բայց Նիկոլը ամեն հակապետական բան անելիս նրա ձայնն է վկաբերում։ Պարզ է, որ վաղուց չունի այդ 680 000 ընտրողը, բայց ամեն օր ու ամեն քայլ անելիս նա ասում է՝ մանդատ եմ ստացել հենց գնելից։ Ալիևի պահանջով սահմանադրություն է փոխում, բայց ասում է՝ գնել Սիմոնյանն է ինձ մանդատ տվել։ Կրկնում եմ, անունը պատահական անուն եմ տալիս, ով որ ընտրել է Փաշինյանին, թող իր վրա վերցնի։ Կարճ ասած, Ժորժ ջան, սխալի գիտակցումը վախենալու չէ, ոչ մեկին չեն գնդակահարում, պետք է գիտակցել այն չկրկնելու և ամենաանհրաժեշտ պահին ուղղելու համար։ Իրականում Նիկոլը ինձ չի խաբել, ես իր ընտրողը չեմ եղել, նրանց է խաբել, ովքեր հավատացել են, և ուրեմն նա պետք է ինձ պատասխան տա մեր ազգային շահերը ոտնատակ անելու համար, իսկ իրեն ընտրածին պետք է խաբելու համար, ու ամենից կարևորը իր անունը ամեն անգամ շահարկելու ու օգտագործելու համար, արդեն անգամ Ալիևի պահանջները կատարելու համար։ Սրա մասին էլ պետք է մտածել։